Չի կանչվել եւ Արսեն Թորոսյանին ԱԱՑ կանչելու որևէ հիմք չկա։ Տեխնիկական խնդիրներ են դրանք, ինչ հարցեր են։ Ամբողջությամբ պարզաբանվել է դա, եթե հարցը ճիշտ է։ Կադրային որևէ արտահոսք չի եղել, ես ներողություն եմ խնդրում, անհարմար է իմ համար այդ իրավիճակը, որ ես քայլում եմ եւ դուք հետևում եք ինձ։ Բայց ես ասացի, որ չեմ պատասխանում հարցերին զուտ են տրամաբանության մեջ, որ ազգային անվտանգության ծառայության սպեցիֆիկան այնպիսին է, որ այն ինֆորմացիան, ինչը որ մենք կարողանում ենք տրամադրել, թափանցիկ քաղաքականություն վարելու տրամաբանության սահմաններում, մեր մամուլի ծառայությունը համապատասխան մեխանիզմներով արդեն իսկ տրամադրում է։ Կադրային արտահոսք կա թե ոչ, պարոն Չարաբյան։ Կադրերը հեռացել են, պարոն Չարաբյան։